21-ամյա երիտասարդը եկամուտ ստանալու նպատակով Telegram բջային հավելվածով կապ է հաստատել Ապորինի թմրաշրջանառությամբ զբաղվող Edge-ի օգտատիրոջ հետ ու սկսել համագործակցել։ Վերջինը ստանալով թմրանյութերի որոշակի քանակություն տեղադրել է Երևան քաղաքի տարբեր հատվածներում, լուսանկարել, ապա ստացված լուսանկարներն ուղարկել նույն օգտատիրոջը։ Յուրաքանչյուր լուսանկարի դիմաց 21-ամյա երիտասարդը վաստակել է 10 ԱՄՆ դոլար։ Իրավապահների օպերատիվ աշխատանքի արդյունքում հանցագործությունը բացահայտվել է։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ավան եւ նոր վարչական շրջանների քնչական բաժնում իրականացված քնչական եւ վարույթային գործողությունների, ինչպես նաեւ ոստիկանության կողմից կատարված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտվել է Ապորինի թմրաշրջանառության հերթական դեպքը։ 2024 թվականի մայիսի 21-ին Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ավան եւ նոր վարչական շրջանների քնչական բաժնում հաղորդում է ստացվել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության ծառայողները Երևան քաղաքի Ռուբինյանց փողոցում ծառայություն իրականացնելիս ձերբակալել են երկու երիտասարդի եւ նրանց Toyota Magnish-ի ավտոմեքենայով տեղափոխել են Երևան քաղաքի ոստիկանության Նոր Նորքի բաժնի ավանի բաժանմունք։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ավան եւ նոր վարչական շրջանների քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քննությամբ ձեռք բերված փաստական տվյալների համաձայն 21-ամյա երիտասարդը որոշելով եկամուտ վաստակել իր բջջային հեռախոսու մարկա Telegram բջջային հավելվածով կապ է հաստատել թմրամիջոցների իրացմամբ զբաղվող Edge-ի օգտատիրոջ հետ։ Պայմանավորվել մարիխուանա տեսակի թմրամիջոցով համալրված փաթեթները յուրաքանչյուրը 10 ԱՄՆ դոլար վարձատրության դիմաց տեղադրել Երևան քաղաքի տարբեր հատվածներում։ Իրականացված քնչական գործողությունների արդյունքում պարզվել է, որ Toyota Magnish-ի ավտոմեքենայի 21-ամյա վարորդը եկամուտ ստանալու նպատակով կապ է հաստատել Telegram հավելվածի միջոցով թմրանյութերի Ապորինի վաճառքով զբաղվող խանութի հետ։ Նրան նախնական դեպոզիտ ուղարկել է 500 ԱՄՆ դոլար, որի դիմաց ստացել է թմրամիջոցների նախնական խմբականակ։ Նշված խմբականակը տեսակավորել է ըստ քաշերի, փաթեթավորել է, այնուհետև տեղադրելով Երևան քաղաքի տարբեր վարչական շրջաններում, լուսանկարել է, որից հետո կատարված լուսանկարները ուղարկել է Telegram հավելվածի միջոցով թմրամիջոցների Ապորինի վաճառքով զբաղվող վերենշված խանութին։ Յուրաքանչյուր կատարված նկարի դիմաց ստացել է 10 ԱՄՆ դոլար վարձատրություն։ Պայմանավորվածության համաձայն մայիսին երիտասարդը Արարատի եւ Կոտայքի մարզերի ծապորինի ձեռք է բերել եւ պահել Վերոնշյալ Edge-ի օկտատիրոջ կողմից թողնված ընդհանուր առանձնապես խոշոր չափերի 71.28 գրամ քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոցով համալրված 112 փաթեթ։ Դրանցից մեկը հայտնաբերվել է 2024 թվականի մայիսի 21-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության աշխատակիցների կողմից կատարված երիտասարդի անձնական խոզարկության, իսկ 111 փաթեթները վերջինիս պատկանող Toyota Magnish-ի ավտոմեքենայում կատարված խոզարկության արդյունքում։ Կատարվել են խոզարկություններ անձանց հաշվարկման եւ բնակության հասցեներում, ինչպես նաեւ դեպքի պահին նրանց մոտ գտնված նրանց կողմից շահագործվող Toyota Magnish-ի ավտոմեքենայում։ Ընդհանուր առմամբ 21-ամյա երիտասարդի մոտ նրա անձնական խոզարկությամբ եւ ավտոմեքենայում իրականացված խոզարկությամբ հայտնաբերվել է թվով 112 փաթեթ։ Հետագայում պարզվել է, որ նշված փաթեթներում առկա է մարիխուանա տեսակի թմրամիջոց, որի հաստատուն քաշը կազմ է 71.28 գրամ։ Նշանակվել էին դատատոքսիկոքիմիական եւ դատաքիմիական փորձակնություններ։ Ձերկբերված բավարար փաստերի հիման վրա 21-ամյա երիտասարդին մեղադրանք է ներկայացվել։ Ավտոմեքենայի 21-ամյա վարորդի նկատմամբ ՀՀ քրեական օրենսգրքի 393-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետի համաձայն հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Նրա նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ իրավասու դատան ներկայացվել է միջնորդություն, որն ամբողջությամբ ավարարվել է։ Քրեական վարույթով մյուս մեղադրյալի նկատմամբ վարույթնիական ստոմամնի որոշման համաձայն կիրառվել է բացակայելու արգել խափանման միջոցը։ Ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցառումներ իրացնելու նպատակով առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցի Ապորինի շրջանառության գործում ներգրաված այլ անձանց ինքնությունները պարզելու, նրանց հայտնաբերելու ուղղությամբ։